Արցախի խորհրդարանի փոխոսնակը հույս ունի, որ ապրիլյան լարվածությունից հետո նախագահների վերսկսված հանդիպումներն ավելի արդյունավետ կլինեն, քառորդի բախումները բոլորին ստիպել են իրավիճակը ավելի ռեալ գնահատել։ Իրավիճակի փոխուած եւ այդ իրավիճակի պայմաններում կարծում եմ, որ բանակցային գործընթացը կարող է ինչ-որ մի տեղի հասցնել, ելնել մի հանգրվանի, որը հարցին խաղալ ուցում կապահովի Վահրան Բալայանը համոզված եսակայի, է սակայն որ Էյական ակնկալիքների հիմքեր այս պահին չկան քիչ հավանական է համարում անգամ հրադադարի ռեժիմի խախտումների հետաքննության մեխանիզմների ներդրման ողնարկը վերսկսված բանակցային գործընթացը parzapes պատերազմի այլ entrankն է Չեմ կարծում որ արդեն կողմերը եկել են 1 հայտարարի Արդեն և, մոտեցումներ այնքան իրալ մոտիկ են, որ կարելի բայց, է հարցին լուծում տալ, բայց բանակցությունները, ես կարծում եմ, որ անհրաժեշտ որ է, որովհետեւ եթե չկա բանակցություններ, նման պարագայում դա պատերազմն է, որը չեմ կարծում, որ ձեռնտուվի նունիսկ Ադրբեջան։ Խաղաղագետ հրաչար Զումանյանը ավելի արմատական է դրամադրված՝ հիմնավորում է, թե Պետերբուրգյան հանդիպման նախորեին հունիսի 19-ին Ադրբեջանը լայնամասշտաբ զորավարություն է սկսում Արցախի սահմանի մոտ, նշանակում է շատ բան չի փոխվել։ Դա նշանակում է, որ Ադրբեջանի ռազմավարությունը մնում է նույնը։ Խաղաղագետը կարևոր է համարում, որ Արցախը միշտ պատրաստ լինի ցեփական ուժերով պաշտպանել ցեփական անվտանգությունը, որին ուղված բառնալիքները անկամ հանդիպումների վերսկսումով անցած չի համարում։ Մեն նե կոննա ինչու է իլյուզիաններ այդ հարցում Ստեփանակերտում անընդունելի են համարում քարքավիճակի կամ տարածքի մասով Արցախի իշխանադրությանը հակասող լուսման ովև է տարբերակ իսկ վերսկսված հանդիպումների միակ էական ձերբերումը առաջնագծում խախտումների պակասելն են համարում հակառակորդը արդեն հիմնականում կրակում է միայն հրաձքային զենքերից Նորայր Հովսեփյան ժամ լրատվական